dem Hajot dessa posizione, proprio per linea a seconda che abbiamo dei massi, che è la classe che posso dire che è la prezzana, a seconda che abbiamo Չէ։ Չէ։ Խոսքը գործակալություն ծառայական դրանի պաշտպան, ասեմ բարձրացես։ Հիմա ունենք երևակ է, երբեք անգամից առաջարկում դասախոսություն լեզուի մոռանանք ու սենց անենք։ Եթե ունենում եք ինձ հակաճարելու բան, կամ հարց, կամ ընդհատելու խնդիր, կամ ինչ-որ բան դուրներ չի գնաց, միանգամից ընդհատեք, հարցրեք, ասեք հնարավորինս ինտերակտիվ։ Այս պրեզենտացիան այն կլասիկնա, որը որ օգտագործում սովորաբար տարբեր տեղերում, ունեցոր սրանի չեմ տպնիկ, դրանք առաջ տարբեր օրինակներով ունեց, որ ձեզ հետաքրքիր կլինի, տարուսինին է դասնվել, ուրեմն ունենք իրավաբաններ, լրագրողներ կունենանք, չէ, երկրորդ մասնագիտություն, բոլորիդ վերաբերելու անձնակատեղաների պաշտպանությունը։ Սկզբից ուզում եմ ասեմ հետևյալը իր համար, որպես իմ ասածը կապվում նախորդ ասածի։ Իրավաբանները կիմանան, նախորդը միգուցե չէ, բայց մարդու իրավունքները այնպիսի ու ինչպիսի, օրինակ անձնական տվյալների պաշտպանությունն են, հիմնված են տնօրինչականության սկզբունքի վրա, դա դիսպոզիտիվությունն է կոչվում, դիսպոզիտիվիզմն է կոչվում, իմաստն է, որ մարդու ինքնավորություն պաշտպանի իր անձնական տվյալները, թե չէ, եթե հա ինչքանով պաշտպանում։ Ենթադրենք, ինչ-որ մեկը ձեր նկարը օգտագործել է։ Օրինակ, ամիան հանրամատչելի անգեր չէ ձեր անգեր, հանրամատչելի ինտերնետում հասանելի անձնական տվյալը կամ լուսանկարը օգտագործել։ Եթե դուք որպես մարդ որոշեք, որ ձեր իրավունքը պետք է պաշտպանեք անձնական տվյալների պաշտպանության ռեժիմով, միգուցե ձախողվեք։ Եթե որոշեք, որ պետք է հեղինակային իրավունքը պաշտպանեք, միգուցե հաղթեք։ Ու հակառակ, այսինքն, ինձ առաջին հայացքից կարևոր է, չէ՞, ինչի պետք է ոչ իրավաբանները իմանան, բայց իմացեք, իրավաբանները իրավունք ստեղծող չեն ընդհանրապես։ Իրանք գործ չունեն ճիշտ ստեղծելու հետ, իրանք ճիշտ արձանագրողներ են։ Երբ որ կա մի համայնք, ու այդ համայնք ամեն մարդ ունի իր արտահայտության զգացում, ճիշտ է, գովականներ ասում են ճիշտը մի հատ է, հիմա ամեն մարդ ունի իր արտահայտության զգացում իր ճիշտը։ Երբ որ շատ մարդկանց արդարության զգացում ինչ-որ մի հարցի շուրջ համընկնում է, որ այդ համայնքում դա դառնում է նոր կանոն։ Իրավաբանները վերցնում են դա ձևակերպումը, դա դառնում է օրենք։ Երբ որ շատ համայնքների արդարության զգացումներն է համընկնում, ասենք երկու կամ երեք համայնք, դա դառնում է գուցե միջազգային պայմանագիր։ Երբ որ ամբողջ աշխարհի մարդկանց արդարության զգացումը ինչ-որ մի հարցի շուրջ համընկնում, դա դառնում է միջազգային իրավունքի նորմ, որը անկախտելի, ասենք ստերկության բացառում։ Ու դա դառնում ամբողջ աշխարհի համար ճիշտ։ Հենց որ ամեն մեկը անկախ մասնագիտությունից, տարիքից, սեռից, ռասայից, մաշկի գույնից, ազգությունից, դավանանքից, կրոնական, քաղաքական, փիլիսոփայական համոզմունքներից, անկախ ամեն ինչից ունեք հնարավորություն իրական զգալու ձեզ հետ, ձեր անձնական տվյալները, ձեր լուսանկարը ճիշտ են վարվել, թե չէ, պաշտպանելու։ Հիմա գնանք զուտ անձնական տվյալներով, մինչև 2015 թվականը մենք անձնական տվյալների պաշտպանություն չենք ունեցել։ Չնայած 2002 թվականից ունեցել ենք օրենք անհատական տվյալների մասին, բայց շատ քիչ մարդ գիտեր։ Օրենքը հռչակագրային է, դեկլարատիվ։ Ընդհանրապես ասում են, մարդ իրավունք ունի, բայց ինքը չէր տալիս կառուցակարգը, գործիք չէր տալիս նրա համար, որ այդ իրավունքը պաշտպանում։ Ինչ որ դեզ ասեմ, դուք ունեք տան իրավունք ունեք, բայց ոչ չափի չտան, ոչ պաշտպանություն տան, կամ ոչ մուտք տան, ոչ հարթաշուկ տան, մի խոսքով։ Առանց գործիքի չիմանաք ձեր իրավունքը ոնց պաշտպանել։ 15 թվականին իրավիճակը կտրուկ փոխվում է, որտեղ ընդունում է նոր օրենք անձնական տվյալների պաշտպանության մասին, հիմնված բավական լավ փորձի վրա, դիրեկտիվների վրա և այլն, փորձագետներ են օգնում, հանրային քննարկում են լինում, կարծիքն են հաշվի առնում հասարակական կազմակերպությունը, օրենքը լավն է։ Լավն է, որովհետև ունի կառուցակարգեր, ունի հստակ սահմանած սկզբունքները, թե ոնց է պետք անձնական տվյալները պաշտպանել։ Չեմ ասում իդեալական օրենքը, միշտ է կատարելով բան կլինի, բայց երկրորդ պայման օրենքի լավ, որ ստեղծում է լիազոր մարմին անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը, ում գոնե կարելի է դիմել։ Ու մեզ դիմում են մարդիկ շատ տարբեր հարցերը, դիմում են մարդիկ, երբ իրանց լուսանկարն է հրապարակում, դիմում են մարդիկ, երբ որ իրանց տվյալը, ավիաընկերությունը հայտնում է մեկին, դիմում են մարդիկ ընդհանրապես, ասում են ճիշտ է, որ կենտրոնական ընդրական հանձնաժողովը մեր տվյալները հրապարակում է, թե չէ։ Հիմա
Հետո անձնական տվյալների պաշտպանության հետ առաջացել։ Իսկ անձնական տվյալը ձեզ ի՞նչ է։ Այն տվյալները, որ հնարավոր է մաքրում, դեռ ի՞նչ կլինի։ Այսինքն, եթե ասում է անուն ազգային, հաս է կարող չէ դառնալ։ Իսկ համարանիշը եթե նայի։ Իսկ նույնականացնել մարդում, կամ կարող է թույլ տալ անուղղակիորեն նույնականացնել մարդում, համարում է անձնական տվյալ։ Անձնական տվյալ կարելի պետ համարանիշի, որտեղ համադրելով այդ տվյալների հետ կարելի է նույնականացնել, թե ով այդ մեքենայի սեփականատերը, ով այդ մարդը, կարելի շարժուն ձևը, շարժուն անգամ կարելի բիոմետրիկ տվյալ, որը անսխալական թույլ տալ նույնականացնել մարդում, որտեղ շարժուն ձևը մատնահետքի նման սպեցիֆիկ է, ոչ մեկ շարժուն ձևը չունի։ Անձնական տվյալները ԴՆԿ կոդը թուքը, իսկ շարժուձևը, այո, մատնահետքը, լուսանկարը, մազերի գույնը, լուսանկարը կդառնալու սուղակիորեն նույնականացնել մարդուց։ Եթե ինչ-որ մեկի հիմա իմ նկարով ներս մտնի, սենց ընդհանուր նայեք իմանալ խորհրդես կողմից է։ Իսկ եթե ինչ-որ մեկ ունենա ընդհանուր նայեք իմ սերի մասին տվյալ, որը իր ազգական տվյալ, ինքը չի կարող միանգամից սուղակիորեն ինձ նույնականացնել, բայց համադրելով այլ տվյալների հետ միգուցե իմանա սերը ու կոստյումի գույնը, ինքը կարողանա ինձ նույնականացնել, հետևաբար համակցության մեջ իմ սերը եւ կոստյումի գույնը անձնական տվյալները, որոնք անուղարկել են, բայց կարող են թույլ տալ ինձ նույնականացնել։ Հիմա խնդրեմ, ասացի լուսանկարը, չէ՞, այո, իսկ դա պետք չէ ձեր ոչ համակցության դեր համակցում։ Անձնական տվյալ մշակող ցանկացած մեկն է, ձեր հարցի պատասխանը դառնա, ով որ որևէ գործողություն անում անձնական տվյալի հետ։ Մշակել նշանակում է հավաքել, ամրագրել, մուտքագրել, համակարգել, պահել, օգտագործել, օգտագործելը նշանակում է այդ տվյալի հիմնարար որոշում կայացնել, օրինակ ասում ենք քանի տարեկան ես, 65, ուրեմն քեզ դա տարտոշը որոշում կայացրեցին անձնական տվյալների հիմնարար որոնք ունեն։ Եվ այլն։ Հիմա ով հեռախոսն է նկար չունի։ Երբ որ մենք ունենք մեզ մոտ մեր ընկերների, ծանոթների, բարեկամների նկարները, արդյոք այն նշանակում է, որ ամեն մեկս դառնում ենք անձնական տվյալ մշակող ու կնում ենք օրենքով սահմանված ահավոր շատ պարտականություն։ Օրինակ, այն ով որ կենսաչափական անձնական տվյալը մշակում, այդ դրանք կատեգորիաներն են, հենց այդ մասին կասեմ։ Պարտավոր ծառայություն ներկայացնել։ Լուսանկարը երբեմն հանդեսանալու որպես կենսաչափական անձնական տվյալ։ Ինչ նշանակում է, որ դու որպես մարդ պետք է անձնական տվյալների պաշտպանության գործակալությանը ունենաս ֆորմալ գործունեություն, այդ ֆորմալը լրացնել ծառայությունը պարտիկասի գործակալություն, ինչպես ինչպես կենսաչափական անձնական տվյալը մշակել։ Ու պարտավոր է անվտանգության մեխանիզմներ ապահովել, ծախսել 5000 եվրո եւ 2 տարի ժամանակ ու ներդնել ISO 27000 ստանդարտների համապատասխան անվտանգություն, որտեղ ես լուսանկարը անկախ ամեն ինչից, մարդու պատկերը դա անձնական տվյալ է, բայց կախված նրանից թե ինչպես է օգտագործվում, ինչ նպատակով, դա կամ լինում է կենսաչափական, կամ լինում է անձնական օգտագործման համար նկար, ոչ մի պարտականություն չի առաջացնում իր հեթերախոսի տիրոջ կամ նկարի տիրոջ համար։ Նպատակը շատ հեշտ է պարզվում։ Այն նկարը, որը վերցնում է ոստիկանությունը նրա համար, որ տեսնի ով է գողերը, գողով է, պետք է սաչափականը կամ նույնականացնելու նպատակ ունի եւ այլն։ Այն նկարը, որը ձեր հեռախոսի մեջ է, դժվար թե դուք նույնականացնելու համար ունեք, դուք ունեք այլ նպատակներ, հիշելու, ինչ որ գեղարվեստական նպատակով տպելու պատին կպցնելու։ Ասենք ես իմ ընկերների նկարը չեմ բաներ անում, որտեղ ամեն վարկյան մողանով եմ իրազդեմ, թե պետք է նույնականացնեմ։ Մարդու պատկերի իրավունքը գնալով ավելի շատ է դառնում առանձին պաշտպանող իրավունք։ Հետևաբար ձեր հարցի պատասխանը հետևյալն է. այո, ցանկացած դեպքում մարդու պատկերը անձնական տվյալ, անկախ նրանից ինչ ձևով, սեպագիր, ոչ նկարքան, քանդակով, թղթի վրա, թե
հեռախոսի մեջ թե ինտերնետում, միևնույնն է դա անձնական տվյալ, բայց կախված դրա նպատակից դա օգտագործում է, այսինքն դա մշակողի համար կամ կառաջանում պարտականություններ կամ ընդհանրապես չենել առաջանում։ Եկեք անցնենք հերթով անձնական տվյալների կատեգորիաներ գործում ունեն, ու դրանով պայմանավորված ամեն մեկս կարիք ունենք մեր այս ամեն անձնական տվյալին ապրի նուրբ վերաբերել կամ ընդհանրապես բարի տեղ չլինել, ասել թող տարածվի, ջանգան թե չի տարածվի։ Մեկը կենսաչափական անձնական, կենսաչափական անձնական տվյալ, դրանք մարդու ֆիզիկական, ֆիզիոլոգիական կամ կենսաբանական առանձնահատկություններ, ֆիզիոլոգիական կամ կենսաբանական առանձնահատկություններ բնութագրող տեղեկություններ։ Ավելի պարզ, այդ այն տեղեկություններն են, որոնք թույլ են տալիս ուղղակիորեն նույնականացնել մարդու միշտ, ու այդ այն տեղեկություններն են, որոնք որպես կանոն ստացվում են մարդուց հենց միանգամից, ոնց որ առաջին ձեռքից մատնահետք օրինակ, մենք մի հատ օրինակ ունենք ազնագրի մասին, ասում են կենսաչափական մատնահետք լուսանկարում ստորագրությունը։ Ոչ բոլոր լուսանկարները, այն լուսանկարները, որոնք որ օգտագործում են հենց ոնց որ մատնահետքը օգտագործվել նույնականացնելու համար, ոչ բոլոր ստորագրությունները, այլ նրանք, որոնք որ օգտագործվում են իդենտիֆիկացնելու նպատակով, որպես նմուշ են օգտագործվում։ Իսկ պայմանագրին տակ դրված ստորագրությունը չէ։ Իսկ օրինակ երկրներ կա, որ աչքի ցանցաթաղանթը բիոմետրիկ տվյալ արել։ Ապստեղ մեզ մոտ կա, իհարկե կա, ուղղակի առիթ չենք ունեցել դրան անդրադառնալ։ Դժվար գնալ գործի աչքի։ Մեկ-մեկ, բայց խանութներ կան, որ մատնահետքով են գործի դեկորներին սուղում եք եմ, թե չէ։ Կենսաչափական անձնական տվյալները ամենազգայինն են, որտեղ ամենամեծ հավանականությունը կա այս տվյալները օգտագործելու մարդու դեմ, մարդու ինքնությունը գողանալու համար։ Դեք դեզ բան կա, հրաժարի չինստի կամ identity theft։ Երբ որ մի մարդ հանդես է գալիս ուրիշ մարդու անունով, այսինքն ինչ պասպորտը գողանում է, իր նկարը խփում վրեն, ասում է ես այսօրվանից անիմ։ Ուտեց։ Այս տվյալները, բիոմետրիկ անձնական տվյալները ամենամեծ պաշտպանության մակարդակ։ Սա միշտ չի, որ կարելի է օգտագործել։ Անգամ օրենքը արգելք է դրել մեր ազգային ժողովի վրա։ Ասել է այլ օրենքներ գրելիս, անձնական տվյալները, եթե կենսաչափական են, օրենքում չգրես, որ կարելի է դրանք մշակել, եթե հնարավոր է այլ կերպ հասնել օրենքի նպատակին։ Օրինակի համար, ոստիկանությունը ուզում է այս սենյակում բոլորից ճանաչի, օրենքը գրում է, որ բոլորից պետք է իրաց մատնահետքը վերցնել։ Ուրեմն այդ օրենքը կարաս տենց բան գրես մենակեն դեպքում, երբ որ այլ միջոցներով հնարավորություն չունես ճանաչելու մարդկանց, եթե հնարավորություն ունես այլ ձևերով, հասցեով, պասպորտ տվյալներով ճանաչես, այդ տվյալներով ճանաչել, ոչ թե ամեն կերպ միջամտ իրաց կյանքի։ Պարունակումը, բայց ինքը հասանելի չի որպես։ Բայց անձնագրի մասին օրենքը հենց դրա համար է ասում, որ լուսանկար, ստորագրություն ու մատնահետք, որոնք որ կան կենսաչափական անձնագրերում որպես իդենտիֆիկացնող տվյալ։ Ընդհանրությունները որ եղավ մատնահետքը։ Մատնահետքը չեն գեներացրել, դեռ չեն վերցրել։ Ձրանով ճանաչել են ձեզ։ Արդեն են բազար, որով որ ունեին։ Համադրում են իրականացրել, այլ ոչ թե նորից վերցրել են հակառակն արել։ Ոչ թե համադրել են ձեզ նույնականացնել, այլ զրոյից վերցրել են նրա համար, որ եթե ուրիշ տեղ երկրորդ անգամ դնեք, երկրորդ անգամ դնելու դեպքում նոր համադրում իրականացվի ու երևա, որ դուք մասնակցել եք։ Ու դա սահմանված ընդհանրական ազդեցություն։ Երևույթը, թե ճիշտ է տեխնիկապես, սահմանված օրենքով ուրեմն ճիշտ է։ Երևույթը կախված է հասարակությունից։ Լավ չէ՞ խոսալ։ Նայ, օրենքները երբ որ ընդունվում են, միշտ չի չէ՞ որ բոլոր մարդկանցից հատ-հատ հարցնում են, այս օրենքը ընդունենք թե չէ։ Եթե մեծամասնությունը ուզում է կամ մեծամասնության ներկայացուցիչներն ազգային ժողովը ուզում են, ապա այդ օրենքը ընդունվում է։ Հիմա մեր հասարակությունը որոշել է, որ երկու բախվող շահերից, այսինքն ազատ ժողովրդավար ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու շահը ավելի կարևորը, ու դրա համար պետք է զիջել մի փոքր անձնական տվյալների պաշտպանությունը, որպես այս նպատակին հնարավոր լինի հասնել։ Հետո որոշել է մեր հասարակությունը, որովհետև ընտրական օրենսգիրքը ընտրվել է այն բարձրով, կոնսենսուսով, երբ որ կա 4 անգամ 4 անգամ 4 բանաձևը, երբ որ
Համենայն դեպս դա ամբողջ հասարակության պահանջն է այդպիսին։ Իսկ երբ որ օրենքը ընդունվում է մեծամասնության անունից, դա հավասարապես դառնում է նաև փոքրամասնության օրենք ու արդեն նաև փոքրամասնության համար։ Փոքրամասնությունը ոնց մտածում է այդ օրենքի նկատմամբ։ Դե օրենքի մասին։ Մա եթե անգամ ես համաձայն չեմ, դա միևնույն է հավասարապես նաև իմ օրենքի դիրքն է, ես համաձայն եմ դրա կարգավորման հետ, այդ պոզիտիվ իրավունքի հետ, որը ճանաչվել է այս հասարակության կողմից։ Հետևաբար, հա, այս պահին ես մինչև վերջ չեմ կողմնորոշվել ինձ համար որն է կարևոր։ Արդյոք այդ այն կարգ, որտեղ ես որպես մասնակից չունեմ բավարար պրակտիկա, որպես ասեմ, արդյոք իմ անձնական կյանքի այդ զիջելը, այդ անձնական տվյալը զոհելը, արդյոք ծառայելը նպատակին, թե չառնվածն պետք է 1-2 ընտրություններ, որպեսզի կարողանամ կարծիք կազմել, ասեմ, ինչ լավ արեցի, մատնա հետքով եղավ, հիմա Փառք Աստծո ամեն ինչ լավ է, կամ հակառակը ասեմ, չէ, ոչ մի բան չի գործում։ Հաջորդ խումբը անձնական տվյալների, որոնք իրենց զգայունության պետք է կարևորեն, դրանք հատուկ կատեգորիա անձնական տվյալներն են։ Սրանց ասում են sensitive data, անգլերենները, նայեք դուք մարդու ռասական, ազգային պատմական ներծակման, կրոնական փիլիսոփայական համոզմունքների, քաղաքական հայացքների, սեռական կյանքի առողջության վերաբերյալ, հայաստանական միության անդամության վերաբերյալ տեղեկություններ։ Հլա առաջին հայացքից նայեք ինձ, ասեք, ի՞նչ են սրանք հատուկ կատեգորիա, այդ ի՞նչն է։ Հիմա հայ է, հայ է։ Այսպես սա խտրականության հիմքում ընկած երևույթներ են, որոշ տեղերում, եւ որտեղ հայաստանական միության անդամությունը հայաստան արքունիտների ինստիտուտը որտեղ զարգացած է, դա կարա խտրականության հիմք լինի, որովհետեւ գործատուները հակա կշիռն են գործատուների, արքունիտները աշխատողների միավորումներ են, որոնք բարձրաձայնում են գործատուի սխալ քայլը, իսկ կա վերադաս դրադաս հարաբերություն ու կարա խտրականությունն ասի, այ դու գնացել ես արքոմիտե, որի դեր ասքես, ու դրանք ես դեմիա չի տալիս ես ասած եւ այլն։ Դրա համար ես դրան սա դրան է վերաբերվում, սրանք դրա համար են հատուկ կատեգորիա անձնական տվյալներ կոչվում։ Կան նաեւ երկու այլ տիպի, նաեւ իսկ դրանց կարգավորումը օրենքով ու թվակեացիկայի վրա թված։ Հա, հա, ես կասեմ, այն որ սկզբում ասի դնում միջակայության սկզբում, հեսա ես հենց եւս երկու հատ բան ասեմ, տեսակ ասեմ, կասեմ թե ինչի հիման վրա կարելի անձնական տվյալ աշխատել։ Դրանք սաղ սահմանված են օրենքով։ Չէ, գիտեք ինչի համար է այսօր, որտեղ մնում տած ազգային առանձնահատկություն կա, չէ՞, մաքսիմալ մարքիթը խոթել ուրիշների կյանքին ու գործեն ու նորմալ ենք համարում, որ մենք շատ ատկրավեն հարցեր տանք դիմացինին իր փիլիսոփական հայացքների կրոնի կամ առավել եւս սերական կյանքի մասին կամ աշխատավարձը հարցնենք ինչքան են ստանում։ Ու արդյոք այդ իրավական խախտումը թեոլոգիայի էթիկայի վրա է դնել։ Բայց պատասխանել որոշելու այն մարդու, որ գրում է այդ դեպքը։ Ինչ հարցրեք իմ աշխատավարձն ինչքան է։ Բայց արդյոք դա ես չեմ հարցնում, դե մեզ գնացվել չի դա։ Իսկ գիտեք, որ մի քիչ զգայուն է իսկական մեր հարցը, բայց իդենտիֆիկացնելու տեսակետից արժի թե չարժի։ Հիմա եթե դուք ինձ հարցնեք իմ աշխատավարձը ինչքան է, ասեմ 176000 դրամ։ Ու ես դրան չեմ խոսակցում, անիմաստ կլինի, որ ես չուզենամ ասեմ, որտեղ է սահմանված օրենքով։ Ես պաշտոնյա։ Հերոբերից պարտավոր եմ թափածիկ լինել, իսկ անիմաստած ես չասել դա, որտեղ դուք կնեք օրենքը կբացեք ու կիմանաք, թե ես ինքն պաշտոնում ինչ կար աշխատավարձ եմ տամ, որտեղ դա գրված արդեն հրապարակային։ Երբ որ ես դա ասում եմ ինչ-որ կորպորատիվ կազմակերպությունում աշխատողնիկի, ու նա չի ուզում ասի, որովհետև իր աշխատավարձը ձևավորված է իր ակնկալությունից եւ այլն, բայց ինքը կարող ուղղակի չասի։ Հետևաբար հա ինքը ունի արտոնություն, օգտվում է այդ արտոնությունից, գաղտնի պահելու իր կյանքի սոցիալական վիճակը ու հետևում աշխատավարձի մասին ինֆորմացիա։ Դուք մեր աշխատանքային օրենքի գրքով նաեւ այլ տարբերակներով չեք կարողանա նաեւ այդ տվյալը ծանոթանալ, որտեղ իր գործատուն այնպես ձեզ չի ասի, մինչև իրան չհարցեն։ Հələ նաեւ կանցնակ կյանքի տվյալները, որոնք մոլորնակ դեսի գրած անտանեկան կյանքի ֆիզիկական, ֆիզիոլոգիական, մտավոր, սոցիալական վիճակի վերաբերյալ կամ նման այլ տեղեկություն։ Բնայք է բարձր չկա, որ ծանոթանալու իշ սլայդից։ Ապրելա ես հիշեք։ Հիշում եք։ Ֆիզիոլոգիական մատնահետք մշակույթը։ Էս է քեսա չափականն է, ինչա գրած։ Ֆիզիկական ֆիզիոլոգիական։ Հիմա ինչ եք կարծում, արդյոք օրենքը այնքան միամիտ է, որ երկու տվյալին, երկու նույն բանին տարբեր անուններ տվեց։
Այսինքն անձնական ձեռնարկ համ անձնական ձեռնարկ համ ֆիզիոլոգիա։ Չափակի տարբեր հիմքերը չափանիշը տարբեր է դասերը։ Ուղղակի որ օրենքի մեջ սոցիալական վիճակի ներուժը ֆիզիկական ֆիզիոլոգիական վիճակի վերաբերյալ։ Նա առանձնահատկություն ունի թագրող։ Ասեն ջարդած ոտի ռենգեն նկարը հենց մատնահետ կմարտի դարձավ։ Իսկ ֆիզիկական ու ֆիզիոլոգիական վիճակի վերաբերյալ որ ասեք այսպես մի հատ նիկար, մաշված, կաղ, կաղացող մետի կամրաս։ Մեծ հաշվետ է ֆիզիկական միջակի մասին։ Կամ կանաչ աչկերով, դուք էիք նրավոր, կամ սև աչկերով, մա դուք էիք։ Ահ, նավ չերև, միս է նրավոր։ Մի խոսքով, այս ինչ գույնի մազերով, այս ինչ կազմվածքով ֆիզիկական ինչ-որ առանձնահատկություններ չեն լինի դրանք դեռ ֆիզիկական վիճակը մի քիչ թույլ կաչող տրինաժոր գնացած ուժեղ դաշնամուր կարող է մի ձեռով բարձրացնել ֆիզիկական վիճակի վերաբերյալ տեղեկությունները։ Այս ձեզ մարդու նկարը դա արդեն ֆիզիկական առանձնահատկությունը կոնկրետ դեպքում է։ Այս տարբերությունը կա առանձնական կյանքի վերաբերյալները իրենց մեջ պարունակում են նաև ընտանեկան կյանքի մասին ինֆորմացիա։ Ընտանեկան կյանքը, երբ որ ամուսնացած եմ, ունեմ երկու երեխա, ամուսնացած չեմ, զզվում եմ բավական ամուսնացածների, ընտանեկան կյանքը որոշել եմ մենակ ապրել։ Եվ կա մի հատ էլ մաս, ստեղ այս օրենքի չի վերաբերում, որտեղ ինքը տվյալի մասին չի, բայց կա մասնավոր կյանք։ Այդ մասնավոր կյանքը ու անձնական կյանքը իրենից տարբերվում են հետևյալով։ Մասնավոր կյանքում մարդը որոշում է, որ այդ տվյալը իր այդ մասնավոր կյանքի վերաբերյալ տեղեկություն գաղտնի այլոց համար, ուզում է դա գաղտնի պահի։ Ընտանեկան կյանքը ընտանիքի անդամների հետ ընդհանուր է։ Ես հիմա ասեմ ամուսնացած եմ, իմ կինը չի կարողանում դա ասել, ես ասել ամուսնացած ես, ես էլ կամ ստեղ մեջտեղ ինձ հարցրել ես, ասես։ Բայց մասնավոր կյանքի տվյալը ես մի գուցե ուզեմ նաև գաղտնի պահեմ իմ կնոջից։ Մասնավոր կյանքի մեջ մտնում են մարդու նաև զգացմունքային հարաբերություններ այլոց հետ, խոսքը նա ոչ միայն, բայց նաև սեռական կյանքի մասին։ Բայց մասնավոր կյանքի իրավունքից օգտվում են, օրինակ, քույր ու եղբայրի իրար հետ հարաբերությունները, որպես քույր ու եղբայրում, օրինակ, մտերիմ են։ Այդ մտերիմությունը դա կարելի մասնավոր կյանք ու իրանք ակնկալեն, որ կյանքը պետք է հասանելի չլինի այլոց։ Հիմա ամենավտանգավոր անձնական տվյալի տեսակ հանրամաչելի անձնական տվյալները։ Հանրամաչելի լինեն անձնական տվյալները, որոնք որ կամ օրենքով սահմանված կարգով կամ մարդու գիտակցված գործողություններով մաչել են դառնում անորոշ կամ որոշակի շրջանակով անձանց համար։ Մենք ձեր Facebook-յան public profile-ները կամ election name-ում տվյալները, որոնք սահմանված են օրենքով։ Իսկական մեկական է հանրամաչելի։ Ես ես ասեմ դրա փոքր տարբերություն։ Ուրեմն հանրամաչելի անձնական տվյալը կլասիկ, որով սահմանված կարելի է օրենքով, որով սահմանված է օրենքով, անձնական տվյալի պաշտպանության մասին օրենքով, դրանք է մարդու անունը, ազգանունը, ծննդյան իր վայր, մահվանքի վայր, որովհետև օրենքին ասում է անիմաստը փորձել անունը ազգանունը գաղտնի պահել, որպես սոցիալական օրենք հենց ծնվեցի պետք է անունը ազգանունը ստեղ-ընդեղ բաժանես, որ իմանան ով ես, ոնց կես դիմեն։ Ուրեմն ասում օրենքով հստակ իմացեք, այս տեղեկությունները իրանք անձնական տվյալներ են։ Տենց բան առնում է նաև մոռացված լինելու իրավունքի շրջանակներում Google-ը, երբ որ մարդու մասին ինֆորմացիան ջնջում է, այդքան մասը պահում։ Գիտեք մոռացված լինելու իրավունքի մասին խոսելով։ Հաջորդը, օրինակ ասում եմ, կարան սահմանվել այլ անձնական տվյալներ, օրինակ հեռախոսը գրքերը, կամ մարդու անազգանունը, կամ մարդու հասցեն, կամ մարդու հեռախոսը, ինչի համար կա, նրա համար, որ մարդու անազգանունը իմանաս, հասցեն իմանաս, հեռախոսը համար իմանաս, զանգես։ Election Service-ը չունի այդ նպատակը։ Հետևաբար այն դեպքում, երբ որ հնարավոր կլինի ապացուցել նպատակի սահմանազանցում, կկարանաս ասես դու election service-ից սխալ ես օգտվել, որտեղ սահմանազանցել ես election service-ի նպատակը։ Էս էլ է կարևոր դիտելու հետո։ Ու ամենակարևորը, հանրամաչելի այն տվելը, որ մարդը իր դիտակցված գործողությամբ դարձնում է մաչելի այլ անձանց համար։ Այս Facebook-ի պրոֆիլները, այս հրապարակում մարդ, երբ որ ցանցալություններ անում, իրեն նկարում է։ Ես երբ որ մարդը հեռուստա խցիկի առաջ իրան թույլ է տալիս արտահայտություններ կամ վարքագիծ, որը որ հետո ուզում է
պաշտպանի, բայց չգիտի ոչ պաշտպանի, որտեղ ինքը լավ է տեսել որտեղ տեսած ցիկա։ Դա եկածված է իր համաձայնությամբ, իր դիտածված գործունեությամբ ինքը ենթադրել է կապիտուցիա։ Այդ տեսած ցիկները հետ կապված մի հարց ասեմ, ցանկացած վայրում, հասարակական վայրում շենքի ճնությունը եթե դրված է տեսած ցիկ, պիտի անպայման նրա մասին դեպքում հայտնվեն, որ գտնվում է այդ տարածքում։ Հիմա հիմքեր են անձնական տվյալների մշակման ու ասում ենք զուտ օրինակներին։ Ինչ հասկացա ժամանակը փոքր։ Երեք հիմք կա անձնական տվյալների մշակման։ Եթե սահմանվածով եք ուղղակիորեն, օրինակ մեջ գրած ձեր տվյալը ու մշակումը։ Օրինակ մեջ գրած թոշը հաստատելու համար ձեր ստաժի մասին ինֆորմացիան պետք է տաք սոցիալական հաղորդության ծառայությունում, նույնը պետք է տաք։ Գրած է, որ ձեր ստորագրությունը պետք է էլեկտրոնային մերնողում, պետք է էլեկտրոնային ձայերով, այդ օրը կողանակապեսված։ Երկրորդ հիմքը հանրամատչելի ազգական տվյալ լինելու։ Եթե ինչ-որ մեկ օգտվի հանրամատչելի աղբյուրից ազգական տվյալ, ուրեմն ինքը օրինական հիմքերով մշակում է այդ տվյալը, ուրեմն եթե ձեր տվյալը հանրամատչելի դարձնի, ինչ ուղղակի որ սկսել են դրանք մշակել։ Ու երրորդ հիմքը մարդու համաձայնությունը։ Համաձայնությունը ենթադրում մի քանի բաղադրիչ միանգամից։ Մարդը պետք է հենց դրան համաձայնի։ Մարդը պետք է իմանա ինչին նա համաձայնում։ Այսինքն եթե ես ասեմ ձեր հասցեն ինձ ասեք կամ ձեր հասցեն հեռախոսը, ծննդյան թիվը, անձնագրային տվյալները ինձ ասեք, դուք ասեք հա, ես ա, այդ չի նոր ես ձեզ համաձայնությունը վերցրել։ Ես պիտի ասեմ ինձ ասեք, ես ինչ նպատակով ու հենց ես եմ ուզում։ Ու դուք կաշկանդված չենք, ես ձեզ չասեմ, որ չտաս, որտիս դուս գնաս։ Դե ոչ մի լեզվից համար չէ, պիտի լինի ազատ, պիտի լինի կամարտահայտություն, պիտի լինի տեղեկացված ու պիտի սպեցիֆիկ լինի, ուղղված լինի հենց այդ տվյալը ինձ այդ նպատակով օգտագործելու հնարավորությունը ունենում։ Հիմա անձնական տվյալների պաշտպանության այս հիմքերը եթե կան, ուրեմն անձնական տվյալը կարելի է օգտագործել ազատորեն։ Հակառակ կողմից եթե գալիս ենք, մարդը պետք է ինքը ձեռնպահ ունենա այս կամ այն անձնական տվյալ իր համաձայնի դարձնելուց կամ հետևելու համաձայնությունը տալուց։ Սրա մեջ մտնում է շատ բան ու շատ հմտություններ։ Օրինակ, Facebook-ում գրանցվելիս կամ ինչ-որ մի հատ էլեկտրոնային application էլեկտրոնային կայքում գրանցվելիս ավտոմատ քիչկա դնելը, այդ ճիշտ չի։ Ավտոմատ քիչկա դնում, ուրեմն համաձայնում եք նրան, որ ձեր անձնական տվյալները կամ հենց այդպես օգտագործեն։ Իսկ հիշեք մի բան, ինչ գտնվում է ինտերնետում, մնում անտեղ հավերժ, հանկարծ չհավատաք, որ ընդեղ ջնջվում է ինչ-որ մի բան։ Մի ավստրալացի դիմել էր Google-ին, ասել էր ինձ տուր իմ մասին, հետ ինչ կա, չկա 2000-ը տպել ու արկել էի մարդում, 2000-ը ինքը կյանքում ուր ամտել, ինչ կա, իր ոնց ավստրալացել ինտերնետները մի տարի ու այդ եղա։ Չէ, հետելում, իրանք համաձայնություն ունեն։ Հələ հիշեք ո՞վ է Google Cloud-ը, մի Google-ը։ Հա, դա։ Ինչ նկարեցում եք հեռախոս ավտոմատ դերակատարում։ Drive Photos։ Այն մասը։ Ինչ լավ է ճշմարիտ։ Ինչ նկարեցում եք ավտոմատ ընդք հայտնվում է copy արի։ Ավտոմատ դերն հասնում է դառնում։ Ինչ ո՞վ է։ Իհարկե լինում աջատը։ Հիմա նայեք։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը արտադրության նախարարության կազմը դրա համար MOJM-ի կայքը գոյություն ունի, արտադրության նախարարության, այնտեղ գրադարանաշինը, այնտեղ կա անձնական տվյալների պաշտպանության գործակալության ուղեցույցները, չէ՞ որոշումները։ Այդտեղ ինքը կամ ոնց պաշտպանել Google-ում, կամ ոնց պաշտպանել Facebook-ում, կամ ոնց պաշտպանել YouTube-ում, ինչ մեխանիզմներ կան, կամ ոնց պաշտպանել երեխի անձնական տվյալների, երեխի անձնական տվյալների ինտերնետում, ոնց տեսահսկումից խուսափել, ոնց իրականացնել տեսահսկում, երբ որ պետք է, ոնց պաշտպանել աշխատանքային հարաբերություններում եւ այլն։ Հիմա նայեք, ամենակարևոր մի քանի բան Հայաստանում կարևոր խնդիր է՝ կամերաներ, տեսախցիկ, վիդեո սերվեյլանս, ամեն քայլակի տեսահսկում, ճիշտ է։ Ուրեմն տեսախցիկները համարվում են կոպիտ միջամտություն մարդու անձնական տարածքը, որտեղ վերցնում են իր պատկերը։ Ու տեսախցիկները պետք է տեղադրված լինեն միշտ կամերայի փոխանցված դեպքում կամ մարդու համաձայնությամբ։ Իսկ համաձայնությունը ստանալու ամենահեշտ տարբերակը դա ցուցանակ բացելն է, որ ստարածքը տեսածքում։ Չես ուզում դա։ Պետք է ունենաս օբյեկտի օրենքներից շրջանցելու այդ տարածքը, եթե կարողում ես շրջանցել դա չէ։ Խնդիր չկա։ Որ այս դեպքում արդեն մարդը կարողանում է պաշտպանվել։ Հիմա մի հատ էլ խնդիր կա։ Այդ ինտերնետն է։ Մոռացած լինել իրավունք։ Լինում է ժամանակին 98 թվին ու վայրաշուն 98 թվին։ Ես չեմ ասում, ես չեմ ասում։
ձեզ ինչու մեկի մստնու թվի, ամհերախոսում է կարներ չունեք, պաշտպանված եք։ Մի սպանացի արինում, Մարիո Կոստեխա Գոնսալես անունը, ժամն է սպանացին ուրենում է հարկային պարտավորություն, դրա համար իր գույքը աջողի է, նա դել էլեկտրոնային թերթ արտում, ով որ ես աջողդի մասին գրում է, անցնում են տարիներ, մասնավորապես անցնում է 22 տարի, է 12 տարի, ու 2010 թվականին ես հրավար եմ ես մաթեմատիկա, 2010 թվականին ես մարդը դիմում է իրանց երկրի անձնական տվյալների պաշտպանության գործակալության, ասում ժողովուրդ, ես երբ որ գրում եմ նոր տեղ գործի ինչ-որը, իմ անունը պոլիսկի ընտանից, բերում եմ իբր թե ես հարկային պարտավորություն ունեմ, ես մեռա վածացրելով, որ ես 12 տարի առաջ այդ հարկային պարտավորությունս մարել եմ, իսկ ընդհանրապես ինֆորմացիաների մասին, որ այդ շրջանակում իմ գույքը հանել են աջողի, անդադ ինձ համանգստացնում են, անդադ ես ոչ բարեխիղճ ու ոչ օրինապարտ քաղաքացու տպավորություն եմ թողում տարբեր մարդկանց մոտ, ովքեր ինքնակերպություն են ոլորել ցանցերի կամ Google-ի միջոցով։ Պահանջեք, որ լրատվամիջոցը հեռացնի։ Այս գործակալությունը ասում է, չէ, ինքը պիտի հեռացնի, որտեղ ինքը սուրբան չի գրել, բայց դու իրավունք ունես ակնկալելու, որ քո տվյալները սահմանափակ կլինեն ուրիշ մարդկանց համար։ Ու լրատվամիջոցին դիմելու փոխարեն իրենց գործակալությունը դիմում է Google-ի գրասենյակին, իսպանական ասում է, այս մարդու տվյալները ներծայ որոնողական համակարգում չերևա, անազգանը որ դրում է, թող այդ տվյալը էլ չբերի մարդկանց համար, Google-ի իսպանական գրասենյակն ասում է, չեմ անելու, գնում է դատարան, կրվում է, հասնում է Եվրոմիության, դատարան, արդյունքի եվրոպական դատարան չէ, արդարադատության, Court of Justice, ու այնտեղ պարտվում է գործը, դատարանն ասում է, պետք է հարգել մարդու մոռացված լինելու իրավունքը, այդ իրավունքը ստանում է նաև վիրտուալ մահվան իրավունք անունը, պետք է իրավունք ունենում, ոնց կլի մարդ ասպանում, 10 տարի ծվրված անունը չեն մամուլի ասպանել, իրան բնում են, չեն դատում, նու 15 տարի կամ ինչ-որ մի տարի ինչ-որ հանցագործության համար, պահանջության ժամկետ ասում, մարդը իրավունք ունի, որ իր կատարած վատ առաջում և մոռացվի անընդհատ իր երեսով չտա, այդ իրավունք ունեն նաև իր սերունդները, դրա համար ինտերնետով պայմանավորված նոր մարտահրավերների դարում, ասում են, պետք է նաև մարդի իրավունք ունենա ինտերնետ տիրույթում իրան ջնջի, իրան պահպանում, իրան պատմության ներքո ներկայացնող տեղեկությունը մենց անի, որ չէր եմ, ու Google-ը ստիպված դա հեռացնում, դրանց հետո այդ իրավունք սկսում է զարգանալ, հիմա ապական ադեկվատ գործը մի պորնո դերասանուհի գործ սկսել, ասում են, երբ որ իմ անուն ազգանը Google-ում գրում են, թող հետևից չբերի որոն դերասանը, որ ավտոմատ տալիս է, ինքը տարբերակներ, մեն երբ որ կգրեն ընդհանուր ձեր անունը ազգանունը ու մասնագիտությունը, թող բերի, բայց երբ որ չեն, չի են մասնագիտություն բարձրի, չի են անում, սա իրավունքի պաշտպանության շատ խնդալու, բայց հետաքրքիր տարբերակա, երբ որ մարդն ասում է իմ անձնական կյանքում մի տնօրենին փոխարեն, թող ես կանեմ, թող ես կցեմ իմ մասին վիզոք է, երբ որ չէ, ինչ ես ստիպում մարդկանց, այս մորացված լինելու իրավունքը երին որ իրավունքներից է, որը սկսում է տարածվել, ժողովուրդ, ժամանակը պրծել է, ես ինքան բան եմ ասել, ուղղակի չեք պատկերացնի, եթե հարցեր ունեք դրեք, եթե չեն ասում հարային մարդկանց ու ընդհանրապես մարդկանց անձնական տվյալների պաշտպանությանը այն առումով, որ ոչ բոլորն են, որ մարդկաններ ասի բոլորը հավասար, ոնց է, ինքը կոպիտ էր ասի, ասել բոլոր անասունները հավասար են, բայց կան անասուններ, Տեցեր են ասում, ասում են բոլոր մարդիկ հավասար են, բայց կա մարդիկ որոնք ավելի հավասար, ովքեր ավելի հավասար են։ Անձնական կյանքը գաղտնիք պահելու իրանց անձնական տվյալները, եթե ունի ձին տվյալները գաղտնիք պահելու առավելությունից։ Մենակ հայտնի գործկա Վան Հանովերի գործը Մոնակոյի արքայադուստրում, այս արքայադուստրում
հետաքրքիր հարցություն ունի, սիրում եմ գնալ դատարանի դատարան, գնում եմ հասկան մարդու իրավունքների եվրոպական դատարան, ու սկզբից գնում եմ Գերմանիայի դատարան, Գերմանիան ասում է, որ դու հանրային կերպար ես, լավ են արել քեզ նկարել են հանրային վայրում, գնում եմ մարդու իրավունքների եվրոպական դատարան, դատարանն ասում է, բալ են արել քեզ նկարել։ Լրագրումներն ասում է, խենք նկարել, մարդի ինչքան էլ որ հանրային կերպար լինի, ինչքան էլ որ լինի հանրային միջոցառումով, մեկ ունի privilege, privilege-ը ունի իր մասնավոր կյանքը գաղտնի պահելու, ակնկալելու, որ դա չի հրապարակվի ավելին, քան այդ միջոցառման շրջանակներն են։ Ասում են, օքեյ, լրագրողներն ասում են, լավ գրվեցինք, անցնում է մի 2-3 տարի, այս պրինցեսան իր ընտանիքով վերակենում գնում է պիկնիկի հանդեսանալու, էլի լրագրողները գնում իրան նկարում են, էլի գնում է դատարան։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի ինչ ասի, որ լավ է։ Ասիլա Ջերիջյան փաստակի չէ, ասում է, այս անգամ ճիշտ են արել, որ քեզ ընկարել։ Ասում է, ինչի՞, բայց ամեն ինչ իդենտիֆիկա, ամեն ինչ նույնն է։ Ստեղ եմ ընտանիքիս հետ, ընդեղի աղջիկաս հետ, ստեղ եմ հանգստանում իմ մասնավորն է, ստեղ եմ իմ մասնավորն է։ Ընտիր, ես բոլոր անասունները հավասար են, սակայն բոլոր անասունները ավելի։ Անասնաֆերմայից է։ Չկարտեք։ Ու շարջ։ Ու, հա։ Դատարանը, մարդուրյանի եվրոպական դատարան ինչ հետաքրքի բան ասում, ասում ալ է նայի վերնագիրին ինչ ավերան։ Այս պրինցես Սանֆրոն վերնագիրն արմա, ու նյութի բովանդակություն արմա, գրում որ երբ որ իր պապան քաղցկեղով հիվանդ էր մահամերձ էր, ու երբ որ իր փոքր քույրը գտնում էր որ կողքին, այս մեկը ընտանիքով գնացել է կայֆաբար լինելու հանգստանալու։ Այստեղ կա քաղաքական ակտ պասելուց կասեմ, քաղաքական ուղերձ կա այս հոդվածի մեջ, դրա համար լավ են արել, որ ներխուժել են քո անձնական կյանքը, որտեղ դու այս պահին որպես private figure ես հանդիսանում, public figure ես հանդիսանում։ Իսկ պապարացիները դեպքում, պապարացիների… Այդ բանաձևը, այդ նոր բանաձևը, որովհետև խոսքը գնում է ոչ թե պրոֆեսիոնալ լրագրության 13 ժանրերով պամֆլետ, ակնարկ, ֆելիետոն գրող համետակնություն իրականացնող լրագրողների մասին, այլ խոսքը գնում է լրատվություն փոխանակելու մասին։ Նրա մասին, որ Facebook-յան օգտատերը կարող ունենա ավելի մեծ լսարան, քան որոշ տպագիր լրատվամիջոցներ։ Բայց այնտեղ բլոգեր բլոգը սոցիալական մեդիա է համարվում։ Դա չէ, չի համարվում։ Բլոգը ներկայացնում սոցիալական ցանցերի մեջ։ Ֆոլոուերների բան կա, դա թե 7000-ից ավելի շատ է, դա ուրիշ բան է։ Դա որ է դա, թե միջազգային։ Միջազգային։ Իրան դրանք սոցիալ մեդիան իր մեջ ներառում է սոցիալական ցանցերը, բլոգերը, միկրոբլոգերը, դրանք ունեն առանձնահատկությունները, այնտեղ գովազդ ուրիշ ձևի է լինում, բայց ամեն մեկս ինֆորմացիա փոխանակող, ու ամեն մեկս պոտենցիալ կարող է միջավտել այլ առանձնական կերպով։ Սենց շատ դեպքեր կա։ Եթե հարցեր ունեք, տվեք, եթե չէ, ուղղակի ստեղ ստոպ եմ տալիս, այդ չէ շարունակում։ Հանրային մարդիկ պետք է ավելի համդուրժող լինեն, որպես կանոն իրանց անձնական կյանքը սահմանափակվում է իրանց անկողնը։ Դրանից դուրս արդեն հանրային ոչ մասնավոր, բայց այն բոլոր են դեպքերում, երբ որ անձնական տվյալ հրապարակողը կամ լրագրողը կհիմնավորի, որ անգամ ինձին կյանքի մասին տվյալը բխում է հանրային շահից, ուրեմն նաև դա հրապարակելը արդարացված կլինի։ Օրինակ, այն ենթադրեն գրում եմ, որ ես ինչ պաշտոնյան համասեռական։ Օքեյ, թե չէ։ Ասես չէ։ Public չէ։ Public չէ։ Ասեք ինչի չէ։ Անկողի ա մտնում։ Ասեք ինչ, որտեղ անկողին ա մտնում։ Դե եկեք պայմաններ հնարենք։ Դա դա չի տալի, որ ինչ չէ։ Չէ, եկեք պայմաններ հնարենք, ենթադրեն։ Եթե ինքը չի թաքցնում։ Իսկ եթե ասում են, իսկ եթե ասում են, դե
այդ դրա public թաքցնելը ո՞ն է, ոչ որ ոչ համասարական մարդը չթաքցնի, թե ինքը ինքս ձերով է սեքսուալ, ոչ մեկին չպետք է վիրավորի, դա միշտ պետք է ախտի լինի։ Հիմա նայեք իրավիճակ հնարենք, երբ տեսականորեն կարա արդարացված լինի, կարը կարող է, չեմ ընդունում որ 100%-ով, բայց ենթադրենք դա ընդրովի պաշտոնի է, ընդունում են, ու ինք իր ամբողջ նախընտրական քարոշտությունը կառուցել է համասարականության անհանդուրժության, անհանդուրժող չհանդուրժելու, համասարականությունը չհանդուրժելու վրա։ Արդյոք հասարակությունը, որ այդ գաղափարախոսության հիման վրա ընդրել Անդրովի Պաշտոնյան, իրավունք ունի իմանալու, թե ով այդ Պաշտոնյան իրականում, կարող է ինքը որոշումներ կայացնել իր գործունեության ընթացքում նենց, ոնց ինքը քաղաքականություն էր, նախընտրական քարտություն էր տալը, թե ամեն դեպքում իր համասարական լինելը կազմի իր որոշումների կայացմանը։ Բայց ինչու՞ ազդի նորից եմ ասում, պայման ենք ավելացում, ենթադրենք ինք իր ամբողջ նախընտրական քարոշչություն նրա համար որ ընդեպեք, կառուցելը դրա վրա։ Չեմ ասում լավ հասարակություն, ասում մի հատ հետամնաց ոչ ժողովրդավար ու ոչ հանդուրժող փիս հասարակությունում տենց բան է տեղի ունեցել, արդյոք այդ հասարակությունը իրավունք ունի իմանալու, այն մարդ իրան խաբել է թե չէ պաշտոն, կամ ենթադրենք ոչ մեկին չի վերաբերում պաշտոնյան ինչ հիվանդություն ունի, չի վերաբերում հիմա այդ մարդը, գրիպ էր թե սիֆիլիսով հիվանդ, բայց եթե ենթադրենք այդ հիվանդությունը խոչընդոտում է նրա պաշտոնական գործունեությանը, իսկ այդ մարդը լինում է երկրի 3 ղեկավարներից մեկը, արդյոք հասարակությունը իրավունք ունի իմանալու իր պաշտոնյան, որ իրան ղեկավարը, ու նա կա իրան ղեկավարը, հա, պիտի իմանա, որովհետև անմիջականորեն ազդում է իր կյանքի վրա, շատ ճիշտ, այո, այդ դեպքում մի քիչ ման հիմա, բայց սահմաններ կան, բայց արդյոք ինքը պետք է ունենա բոլոր մանրամասները դիագնոզով եւ այլն, չէ, պետք է ունենա փաստը, ու տենց շատ կան դեպքեր, երբ որ հանրային կյանքանկարծիքի կյանքի որոշ դեպքեր կարան հասանել այս անկողնու սահմաններով, բայց երբեմն անկողնու մատերիալը կարա լինի public, հասարակությունը օբյեկտիվ շահ ունենա իմանալու, թե այս պաշտոնյայի սավանը բացի երեսն ու վերմակարծյոք ոսկուց էին, թե չէ, որտեղ որ դեղեց իրա ոսկի, եթե ինքը ընդամենը 176,000 դրամ աշխատել։ Հիմա կարող այդ պաշտոնյան իրա տանը թուր պարտի անում ու լերլովում գրավիրում է, շատ շատ են երտորում, շատ շատ են չէ նամիցում, հիմա ընդամեն ոսկուց անդորի։ Սա սենց է որոշվել, սա միշտ որոշվել է բալանսավորվող, անձնական իրավունքի պաշտպանության երկու բացարձակ իրավունք չի, ինքը համասարակշռող շնորհող իրավունք կա այլ իրավունքների հետ, ու մեծ հաշվով ամենամեծ պրոբլեմն առաջանում այն դեպքում, երբ որ առաջանում է արտահայտվելու առողջությունը, գալիս է բացվում ազդակից դրամային սա որոշում է հանրային շահում, հանրային շահի մեջ մտնում են քաղաքական խոսքը, քաղաքական գործիչները, հանրային շահի մեջ մտնում են հանրային հետաքրքրություն ներկայացնող, բայց ոչ հետաքրքրություն ներկայացնող հարցերը, ու հանրային շահի մտնում, եթե կա օբյեկտիվ շահ, հետ հասարակությունում այդ հարցի փոխանակումը սկսել։ Էլի ուստի, ուղղակի ստոպ եմ տալիս, թե չէ, որ ասեմ։